Ողջույն բոլորին, ուզեցի սկսել իմ վլոգս, ուզում դրել ամսի 20-ն է, այսօր Արտաշտյան եկավ մի քանի բան բարձացեց, դեղ կար այնտեղ առնելու վերցրել էին, ջուրեր բերել 2 շիշ մեծ եւ մեզ բոլորից կին դրել բերել եղեքին խորիկին ժլաշկա բան սենց, կինտրս պահել էի սուրճիս հետ ու հիմա սուրճի ժամն է, հեսա խորեն այսօր իրա վերջին սիստեման կստանա, դրանից հետո արդեն բուժումը պիտի փոխվի։ Ես սուրճս խմեմ մի հատ, մինչև մեր Արիստոդյան գա սիստեմաները միացնի։ Հələ տեսնեմ ինձ ինչ նվեր է ընկել, սյուրպրիզ է ընկել։ Արտաշեսին պիտի մի հատ լողանալու հարցերով զբաղվեմ, անգլերենի տնային է պիտի անեմ հետը։ Յո, այս ինչ մեծ խաղալիք է, որ դուրս չի գալիս անգամ։ Այսօր ունենց վատ եղանակ է, իմ գլուխն էլ խորիկին, այն հավես է, խորիկի գլուխն էլ իմ գլուխն էլ տրաքում է պրոստը։ Այսպես է, ֆիգուրկան, այսեր ենթադրում եմ, սա ինչ է, մեջքին է, այսպես, մեր խոսքով էդ իլը ամրացնենք, կնայեմ մի հատ, հա, հավես է։ Իրականում խանութ է պիտի գրամ, բայց սպասեմ սիստեման անենք նոր։ Ուզում եմ խանութներով, այսօր ուզում եմ խորենի համար նարինե առնեմ, որ այդ անտիբիոտիկներից այդ միկրոֆլորան մի հատ փորձենք կարգի բերել։ Տակ եղանակ է, իրական կուզեի երեխեքին իջացնեի մի քիչ խաղային, պրոստը Արտաշեսը հեսա լողանում է, դավնել կիսա հիվանդա չեմ ուզում, դուրս գա քրտնիս հավի էլի, համար երև ես մի երկու օրներ տենց տնակյաց կպահեմ, հետո կփորձեմ դուրս հանել, ու իհարկե մի քանի գնումներ տան համար, ճիշտ ազատքի ուտեստները դեռ կան, բայց իրանք հեսա կվերջանան, հետևաբար պիտի արդեն մտածեմ ինչ եմ սարքում։ Այսօր հավելյալ նորից հավքիթ խաշեցի, որովհետև ինձ սպասածից շատ կերանք։ Ամսի 21-ն է, հոր 21-ն է, չէ, եվս մի օրա փոխվել, ամսի 21-ն է, չէ, այսօր, հորեն առավոտ շուտ, վաբշե սենց էր պլանները, որ առավոտը պիտի Արտաշեսը Սուսիկը գնային դպրոց, Արտաշտեդյան էլ ինձ խորիկին տավին տանել հիվանդանոց, որտև այսօր սիստեմաների կուրսը ամփոփելուց հետո բժշկի մոտ այսի օրեր և պիտի շարունակական այդ բուժումը գրեր բժիշկը ու հարցեր ունեինք, որոնք ուզում էինք հղել, նախ ուզում էինք ճշտել կատ է պետքա նորից անել թե ոչ, գիտեք կատեն ճարագայթ ուժեղ, ուզում էինք տեսնենք եթե հնարավոր է խուսափենք, բայց բժիշկը ասել էր, որ պետք է անել կատ է, դեղոր այնքան նշանակել, խորենը հետ գալիս մի մասը առել էր դրանց, մյուս մասը ես կառնեմ ու այդ ինչ հարց ունենք, այդ տվել էր, բայց ինչի մենք չգնացինք, այդ խորենը մենակ գնաց, որտև Արտաշտեդյան առավոտը իրեն լավ չէր զգում, հետևաբար այնպես ստացվեց, Սուսիկն էլ հիվանդ էր, այնպես ստացվեց, որ Սուսիկը ի վիճակի չէր գնալ աշխատանքի, Արտաշեսին էլ չտանանք, դե Արտաշտեդյան որ չէր կարող տնից դուրս գալ, Արտաշեսն էլ այսօր մնաց տանը, ես էլ երեխեքի հետ խորիկի հետ չուզեցի այդ տաքսիով ընկնենք, օգնելու տեղը այնտեղ իրան ավելի խանգարելու էի, դե բան արեցինք, որոշեցինք, որ խորիկը գտած կգնա, ես ուզում էի հետը գնայի, ես հանգիստ եմ էլի լինում, որ իա կողքն եմ լինում, բայց քան որ համ Արտաշտեդյան, համ Սուսիկը այսօրի վիճակի չէին ընդհանրապես տնից դուրս գալու,
Այդպես մի քիչ վերափոխվեց մեր պլանները եւ ստացվեց այնպես, ինչպես ստացվեց։ Ամեն դեպքում կարևորը գնացել էր, բժիշկը այսօր թոքերը չէր լսել, ասել էր այսօր իմաստ չունի, մենակ մի քանի բան ստենց խորհուրդներ էր տվել, գրել էր, որ էլի սնունդը շարունակի տեղապահել, հեղուկը տեղապահել, ջերմության մասին տեղեկացնենք երկու օրից ոնց է ինչա։ Խոսքով երեխեք ջան, այսօր ինքան ուժեղ գխացավ ունեմ, այս վերջին լավաշակերներս են, հաց չի ուտում ճաշ, լավաշա ուտում, կեզես հա, պրճոկ էտ աղթեր լավաշա պրճոկած վիճակվա, մի խոսքով, այս քանի օրերի այս ապրումները խորիկի հետ կապած, դե այս վլոգում ասոբը չեմ խոսացել, բայց ես շատ մեծ ստրես եմ տարել, հատկապես այդ դիագնոզի հետ կապված, որը Փառք Աստծո որ հերքվեց, բացի այդ դիագնոզը շատ բարդ էր նաև իր այս վիճակը, այս բրոնխոլիտը, որը ցավոք սրտի խորացել էր շատ, իսկ ինքը թոքաբորբից վերանվանա, այսպես ասեմ, ու այդ դիագնոզը մեծերի մոտ շատ հազվադեպ է պատահում, սովորաբար ավելի երեխեքի մոտ է պատահում, դրա համար ինքը իրական շատ վտանգավոր էր ու ստրեսային օրեր ունեցանք շատ, համ այն դիագնոզի պատճառով, համ այս բրոնխոլիտի պատճառով, ինքը դեռ լարվածություն շարունակում այն առումով, որ իրան ամբողջապես բուժել, կարգի բերել, հա, կիսատ թողել ոչ մի դեպքում չի կարելի ու ժամանակից շուտ թուլանալ են չեմ ուզում։ Մի խոսքով, դրա համար այս քանի օրվա իմ ապրումները շատ ուժեղ էին իրականում, չգիտեմ, արցունքներ, հուզմունք, մի քիչ հուսալքություն, նորից հույս, այսպես ինչ-որ վիճակներ էր, էլի, խառը, ամեն առումով խառը, ինչ-որ աշխարհից կտրված եմ, ամբողջությամբ սենց տանը, ջանա, ես վլոգ եմ նկարում, խոսում եմ, ասում եմ, ես քեզ եմ սպա, արի իմ մոտ խորս, այսօր ինչ պիտի սարքեմ, չգիտեմ, այս դե, որ խորիկի սնունդը պիտի տեղ լինի, փորձում եմ տնական ճաշեր, խոր ինչ կուտես ես։ Այ մոտս եղի կողքս։ Հա, համով ես։ Կողքս զով է, հով է, ապահով է։ Մի անգամ մի ասես։ Ինչ սարքեմ, ջրալի ճաշ, մտածում եմ, այդ Սիրյանի խանութը որ փակ ա, կուզեի ինչ որ բուլյոնով տենց սուպ սարքեի, բայց Ջան, ինձ մեկ կա, ինչ է սարքես, ես գիտես։ Ես ոչ կսարքեի, բայց քանի որ խանութը փակ ա, լավ, հələ մի բան կմտածեմ, վայ գլուխս տրաքում ա, այս անտեր եղանակներն է մեկ ձգվում են ամպեր, ասա։ Հա, երեգել էր սենց, փոփոխական, խմել եմ անջան։ Առաջի օրը կարևոր, որ նորեն նշանակումներ անում ենք, խառնա թվում, չգիտես որը որից է։ Հերիքի։ Հա, շատ են, շատ է։ Օրը պետք է հերիքի։ Տեղերը որ շատ են, չգիտի որը որից է տոխում են։ Ասենք դեղ կա, որ օրը, այսինքն դե 3 դեղ, օրը 3 անգամ ուտելուց հետո, այսինքն ես օրը 9 անգամ պիտի ուտեմ։ Դե մի կողմից լավ է, թե ուտել, բայց 9 անգամ ոնց ուտես դու օրեկան, դա ֆիզիկապես չգիտեմ։ Այսօր դաս ունես, խորիկը դե այս վիդեոդում չի կարողանում աշխատել, բայց հիմա ինքը էլի համառություն է անում, ճիշտ է, բոլոր դասերը չի կարողանում, հա, սաղ դասերը դեռ չի կարողանի, որովհետև անելու դեպքում թուլանում է, էլի օրգանիզմը, 1-2 դաս պարապում է, արդեն թուլանում է օրգանիզմը, չեմ ուզում շատ բան լինի, որովհետև օրգանիզմի ուժերից կախված է նաև բուժման արդյունավետությունը։ Դե այսօր իրականում ինչքան ունեմ, մի դասս բան եղավ, փոխվեց, 1, 2, 3, 4 դաս։ Մենք դուսքան չես կարա։ Դե տեսնեմ, ոնց եմ անում։ Լավ, դե կխոսանք։ Հա։ Ես պիտի դուրս կամ խանութ, մի հատ հասկանամ ինչ եմ սարքում։ Արտաշեսի դասերը պիտի արվի, նոր ասեցի ու հիշեցի, տուննա ահավոր վիճակում, անելս չի կնես թույլ եմ ինձ գում, ես քանի օրերի էմոցիաներից վիզիկապես սենց ճիշտ է խորիկը կփաստի, ես սենց լրիվ ձիք իմ գործերը անում է և խանութ և տուն և ես և ձիքը կապ չունի, բայց ոնց որ թուլացած ըրնեմ, հոգնած ըրնեմ ինչ-որ սենց էմոցիոնալ ավելի շատ։ նորմալ է։ Եվ մի հատ բայց տեղ կխմեմ, որտեղ ես աչքերս ճակատա խառը թափվում է ու նոր կգնամ խանութ։
Я так думаю. Տեսքից նայում եմ, ինձնից հիասթափվում եմ։ Չեմ սիրում սենց տեսքով տնից դուրս գալ, բայց կավատակ մազերս լվալու ուժ էլ չունեմ, դրա համար էս տեսքով եմ, բայց ինչևէ խանութ գնամ ճաշի թադարեք առնեմ։ Նոր ինչ լավ եղանակ, տակնես, կուզեի ընտանիքով զբոսնենք։ Երեխեքին իջացրեցինք բակ, խորիկին ասեցի խորդու էլ մի քիչ իջի նստի, մաքուր օդը իրան պետք է, եղանակը լավն է, քամի չկա, ոչ մի բան չկա։ Դա վռաբապյոսիկն է հետը վերցրել, Արտաշեսը իր խաղալիքները։ Կավիճ կառնեմ, հետո կխաղաք, հիմա ինչ ունեք դրանով խաղացեք։ Երեխեք, դու խաղալիքներ եք իջացրել, չէ կյանքս։ Խոջան, եթե քամի զգաս կգցես մեջքիդ, լավ։ Ինչո, կյանքս, չի քշվում։ Արտաշես, իրա բանը մի արա։ Էդ իմը չի, քանի մոտ է գալիս դաշտ։ Դե ոչինչ, թող գա, ինչ կնի որ։ Հա, դաշտավայրից մեջ։ Տեսա որ տնից դաժե մեռնի ստական չի։ Ուր է մեռնի ստականը։ Դաժե հետ եմ վերցել, բե, ասում խաղալիքների մեջ է, ասում այդ Տանակա։ Կամած քեզ ոտիկից չխփես։ Հենց ուզես իջնես, կասես Արտաշեսին, դավ չթռնես։ Վայ, տենց ռեսկի մի արա, կընկնի։ Երկար մտորումներից հետո երեխեք անել թե չանել, որովհետև այդ քայլը անելը ինձ համար մի քիչ բարդ էր։ Այնուամենայնիվ ես դիմել եմ իմ հետևորդներին, այն հետևորդներին, ովքեր ցանկություն կունենան աջակցել մի քիչ այս դժվար վիճակում։ Գիտեք ինչ, մի կողմից սոցիալական մարդու ապրումները, այսինքն վայ բայց անհարմար է, վայ բայց այսպես, մյուս կողմից մտածում ես, բայց մենք բոլորս մարդ ենք ու բոլորիս հետ կարա այդպիսի բան լինի, հատկապես մեր երկրում, երբ մենք բոլորս ապրում ենք մեր աշխատավարձով, մեր հալալ քրտինքով սենց ասած, կարա լինի դժվարություններ։ Ինձ թվում է ոչ մեկիս համար գաղտնիք չի, որ բժշկությունը հեշտ բան չի, հա, թանկ է։ Եթե ուզում ես ապակինվես, պիտի նաև ծախսեր ունենաս, հա։ Ու քանի որ երբեմն այդ ծախսերը գալիս են հանկարծակի, իրանք մի քիչ կարող են քեզ այսպես ասած հանկարծակի բերել։ Ու դրա համար ի վերջո որոշեցի դիմել իմ հետևորդներին, այն հետևորդներին, ովքեր կունենան ցանկություն օգնելու եւ հնարավորություն։ Եվ իմ դիմելուց հետո եղան բարի մարդիկ, ովքեր արձագանքեցին, ու գիտեք ինչ, այն որ մարդը գումար է քեզ ուղարկում, դու զգում ես, որ ինքը միլիոնատեր չի, ինքը հարուստ չի, ինքը իր բյուջեից է քեզ ինչ-որ բան ուղարկել ու դա այնքան թանկ է, անկեղծ եմ ասում։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր արձագանքեցին, ովքեր ուղղակի մարդկային ինչ-որ, չգիտեմ, բարության դրսևորում արեցին, ցույց տվեցին, ես շատ շոյված եմ, անկեղծ շատ շոյված եմ, շատ հուզված եմ ու շատ շնորհակալ եմ ու կհավատաք ամեն մուտքը, երբ որ եղել է քարտի վրա, իսկ քարտի վրա եղել է երևի 10-ից ավելի մուտքը, ամեն մուտքից հետո այնպես հուզվել եմ ու ասում Աստված ջան, այս մարդու տվածը 100-ապատիկ, 1000-ապատիկ իրան վերադարձու իր բարության համար, իր կամեցողության համար։